Եվրոպա կան երկիր արդեն մեր մոտիկ 5 տարի է։ 5 սկզբից Պոլշա, հիմա արդեն ճիշտ է փոքր բանով չափով, բայց Հոլանդիա էլ կրած։ Պոլշա, այսինքն իմ բանը գործընկերները, Պոլշայից իրենք տեղափոխենք Գերմանիա։ Ինչու՞ եթե ինձ օգնեոր, ես ունենամ սարքեր, որ տեղում են, այսինքն հա նորից լրացիչ աշխատատեղ կլինի, հիմա կրկե բան վրան աշխատանք կլինի, ես արդեն կնե դառնամ հարկատու, այսինքն կդառնամ իրավական անձ, քանի որ ադրապոտկա կենեմ բանը, իսկ հիմա առանց ադրապոտկա անելու պերմիշնի բան կծախեմ ես որպես, այսինքն եկամուտը քիչ կլինի ու ավելի աշխատատեղն քիչ կլինի, իսկ եթե ես ամբողջ ցիկլը ես ունեմ, բնական է, եկամուտ կլինի, համ կդառնամ հարկատու, համ ինչ լավ կլինի, համ պետք չէ։ Դա երևի մեր 6 ամիս տանջվելու սերտիֆիկատ հանելու համար։ Մեր շրջանը ԱԽՍՀ-ը չգրծա այդ հարցը լուծել, որ չէ, չերոք մայրաքաղաք, ֆիլմից գերող մինիստրություն դիմեցի, որ ես ինքս կաչեցին, եկեցի ստեղ, ու ապլանքս տուկեցին, ու սերտիֆիկատ տվեք, որ Հրաստանի ապլանք է։ Ու իրենք ընտրաչեցին, տվին, ու դրանց հետ արդեն հեշտ է ամեն ինչը։ Եվ մինիստրությունը ուղևոր սերտիֆիկատ կուտան, ունի հատուկ լապարատորիա, բանը իրենք կուկան ենք բարձելում ենք 500 կիլո։ 500 կիլոն կուկան նմուշ կարդեն, կպեչատեն, որ դու ուրիշ բան դեղ չմտցնես, ու սերտիֆիկատը արդեն գգերեն, եթե անպատասխան եք որակին։ Սերտիֆիկատի անվտանգության տեսչություն է կստուգի, որ մարդուն ուտելու է, մարդուն վնաս չտա։ Ու նրա որակական հատկանիշներ, այսինքն իրեն հոտը տեղել լի, տեսքը տեղել լի, մեջը ուրիշ զիբիլ չլում, ինչը նշանակություն ունի, մեշոքն է, ամեն ինչային ոպակով կան, ամեն ինչը ցերտիֆիկատի մեջ մտնիկը, ինքը պիտի ասենք, թե ամեն ինչը եվրոպական կաչեստվեին, որակին ինքը պիտի համապատասխան։ Ռուսաստան ու Եվրոպան իրար հետ համատեղ, Ռուսաստանը փողի արմով ավելի եկամտաբեր է, բայց ավելի բիզնեսի արմով ավելի վախենալ է, որովհետև ինչ-որտեղ անօրինական երկիր է։ Եվրոպա օրինական երկիր է, հեշտ է առաքելն է, փողը ստանալն է։ Իսկ Ռուսաստանում հետ միշտ վտանգը կա, որ կնա ապրանքդ կորի կամ փողդ կորի կամ ինչ որ մեր ուրիշ բանը։ Միշտ ավելի հեշտ է Եվրոպա աշխատելը։ Եթե ես կուզեմ ինձ կայանամ, այսինքն ստանամ սերտիֆիկատ, ֆիրմա, անուն, բրենդ դառնա, վրացական բրենդ։